2021 թվականի մարտի 1-ից ուժի մեջ մտած Եվրոպական Միության եւ Հայաստանի Հանրապետության միջև համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի դրույթներով ամրագրված է Եվրոպական Միության եւ Հայաստանի միջև փոխգործակցության ոլորտների լայն շրջանակը, այդ թվում գյուղատնտեսության ոլորտը որպես արդիականացում պահանջող առաջնահերթություն։ Ամեն օր ինքը խնամք է պահանջում, ամեն օր պետք է մեջը մանգաս, տեսնես ինչ խնդիր ունի, ինչի կարիք ունի, այս նրանք ինչքան շուտ հեռացնես այս բաները, փոքր ճյուղերը, որ կողքից տալիս է, այնքան ավելի լավ, որտեվ իր փոխարեն, այս ճյուղի փոխարեն, օրինակ, ասենք այս սնունդը կտա բերքը կլինի, հիմա էսի մեզ պետք չի, մենք էսի հեռացնում ենք, ու ավելի լավ է, որ ինքը ինչքան հնարավոր է շուտ, հենց այս փոքր ժամանակ կտրենք, որովհետև կա, որ ուշացնում ենք, այսինքն մեծանում են, ասա, ավելի մեծեր էլ կան, որ ուշացնում ես, մեծանում են, ավելնորդ սնունդ է տանում, ճիշտ է, իր վրա էլի վարունգ կարա աճի, բայց բերքը փոքր կլինի, ընդհանուր վարունգի բերքը լավը չի լինի, ապրանքային տեսքը շուկայական լավ տեսք չի ունենա, փոքր, մանր, ծուռ, տենց կլինի, իսկ եթե ճիշտ ես մշակում, ինքը շատ լավ սիրուն, կարտոֆիլով միշտ զբաղվել ենք, փոքրուց, փոքր ժամանակվանից ինչքան հող ունեինք, ամբողջը մշակում էինք կարտոֆիլ, կաղամբ, բայց ընթացքում հասկանում ես, որ չարչարանքը շատ է, եկամուտ չկա, շատ, որովհետև բոլորը այդ նույն բանով են զբաղվում, բոլորը կարտոֆիլ են մշակում, հիմա եթե բոլորը վարունգ մշակեն կամ բրոկոլի, էլի նույն բանն է լինելու, դրա համար պետք է բազմազան, բազմազանություն մտցնել, ու այնպիսի բաներով զբաղվել, որ տարվա մեջ տարբեր սեզոնի տարբեր բաներ ունենաս վաճառելու։ Ավանդական մշակաբույսերի իրացման տարեց տարի չփոփոխվող, այլ երբեմն խստացող խնդիրը Վարդենի համայնքի բնակիչ Արտուշ Խաչատրյանին առավել նորարարական գյուղատնտեսություն վարելու հաստատակամություն տվեց։ Մենք ցանում ենք գարնանը, բերքը հավաքում ենք միայն աշնանը, ու գյուղացին հիմնականում այդ ընթացքում ոչինչ չի ունենում վաճառքի, բայց գյուղացի է, ինքը եթե հողագործություն զբաղվում, պետք է ինչ-որ մի բան վաճառի։ Նախկինում Եվրոպական Միության կողմից ֆինանսավորվող միջազգային մի շարք ծրագրերում ունեցած հաջող փորձն այս տարի շարունակություն է գտնում։ Իր տնտեսությունն արդիականացնելու և նորարարություն փորձելու նպատակով Արտուշը ջերմոց է հիմնում, որոշել էր ջերմոցում նոր ոչ ավանդական մշակաբույս է աճեցնելու։ Օրինակ դա բրոկոլին էր, ասենք, որ ինքը ամառվա սեզոնին արդեն կարող ես բերքը հավաքել, օրինակ օգոստոսին կամ հուլիսի կեսերից արդեն կարող ենք բերք հավաքել, եւ 3 տարի մենք ամեն տարի 10 ընտանիքի ուղակի նվիրում էինք սացիլներ, օգնում էինք, մշակում էին ու վերջում այդ բերքը իրացնում էինք մեր հաճախորդների միջոցով, իրացնում էինք։ Եթե 1-2 տարի առաջ վարդենիկցիները որպես նվեր ստացած բրոկոլիի մի քանի սացիլը հետաքրքրության ու առօրյայում օգտագործելու համար էին մշակում, ապա այս տարի նրանցից շատերն են դիմում իրենց համագյուղացուն մեծ քանակով սացիլներ ձեռք բերելու համար, այս անգամ դրանց դիմաց վճարելու պայմանով։ Եվ այս գաղափարով ես դիմեցի Իրիս բիզնես ինկուբատոր ծրագրին, որը նույնպես Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագիր է։ Մեր գաղափարը սա էր. աճացնել նոր մշակաբույսերի սացիլներ և վաճառել գյուղացիներին այն պայմանով, որ նաև կարող ենք մթերել իրենցից բերքը։ Ես այդ ծրագրի մասին հայտարարեցի, այս ֆինանսավորմամբ 300 քառակուսի մետր ջերմոց կառուցեցինք և այդ ջերմոցում աճացրեցինք սացիլներ, ու երբ որ ձմռանը արդեն ես հայտարարությամբ հանդես եկա մեր Facebook-յան էջերով, որ սիրելի համագյուղացիներ, սիրելի կողքի գյուղի բնակիչներ, եթե դուք դեռ չեք որոշել ինչ եք գարնանը ցանելու, ես ունեմ առաջարկ, մեզանից գնում եք օրինակ սացիլ, սացիլը արժի 40-ից 50 դրամ, գնում եք սացիլ, մենք օգնում ենք ձեզ, անվճար խորհրդատվություն ենք տալիս, ինչ մշակե, ոնց մշակեք, ինչ կիրառեք, ինչ բուժանյութեր եւ այլն, եւ վերջում նաեւ ձեր բերքը մենք կարող ենք մթերել։ Այստեղ գերմանական դեսպանատան կողմից, Գերմանիայի զարգացման, տնտեսության զարգացման նախարարության կողմից մի ծրագիր է իրականացվում, ելի Եվրամիության ֆինանսավորմամբ, GIZ Հայաստանում, իրենք իմ հայտարարությունը տեսել էին,
Եվ իրենց ծրագրերին մոտիկ, իրենց մի խոսքով առաքելությանը մոտիկ գաղափար էի ես առաջարկել։ Եվ կապնվեցին ինձ հետ, սկսեցին քննարկել, թե ոնց կարող ենք այս ամենը ծրագրի վերածել։ Ծրագրի վերածեցինք այսպես, ոչ միայն սացիլները տրամադրեցինք, այլ նաև ամբողջ մշակության ցիկլը։ Սկսած հողի նախապատրաստական աշխատանքներից, պարարտանյութեր, բուժանյութեր, մինչև անգամ մեր շահառու 30 ընտանիքներին տրամադրեցինք գյուղատնտեսական գործիքներ, սրսկիչներ, բահեր եւ այլն։ Նախապես, երբ որ պայմանավորվել էինք արդեն մեր համագյուղացիների հետ, որ ամեն մեկը ինձանից գնելու էր սացիլներ, արդեն այս դեպքում նույն շահառուներին մենք տրամադրեցինք սացիլներն անվճար, այսինքն ֆինանսավորեց այդ սացիլների համար GIZ-ը։ U47 project is a project implemented by Սևանա լճի շրջակա միջավայրի պահպանություն, U47 ծրագիրը, համատեղ ֆինանսավորվում է Եվրոպական միության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության կողմից և իրականացվում է Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից։ Ծրագրի նպատակն է բարելավել Սևանա լճի շրջակա միջավայրի պաշտպանությունը։ Եվրոմիության ֆինանսավորմամբ իրականացվող բոլոր նախագծերը խրախուսում են նորարարական մոտեցումները։ Այսպիսով, Սևանա լճի շրջակա միջավայրի պահպանություն U47 ծրագիրը բացառություն չէ։ Նորարար մոտեցումները կիրառվում են ինչպես U47 ծրագրի բոլոր բաղադրիչներում, այնպես էլ գյուղատնտեսության բաղադրիչներում։ Գյուղատնտեսության ոլորտում նորարարությունների մասին խոսելիս հարկ է առանձնացնել ծրագրի թիրախային տարածքներում և համայնքներում գյուղատնտեսության գրեթե բոլոր բաղադրիչներում կիրառվող նորարարական մոտեցումների մասին, մասնավորապես նոր բարձրարժեք մշակաբույսերի պիլոտային մշակում 2 հեկտարի վրա, օրգանական պարարտանյութերի, հանքային բարելավիճների և ջերման կարգավորման նոր տեխնոլոգիային կիրառմամբ կարտոֆիլի և կաղամբի մշակում 3 հեկտարի վրա, ինտենսիվ ցուցադրական հատապտղանոցի հիմնում, կաթիլային ոռոգման համակարգով և հակակարկտային ցանցով, ուսուցման և բնական հողագործության տարածման նպատակով, ցուցադրական ագրոանտառի հիմնում և անասնապահական նոր մոտեցում հողի առողջության բարձրացման նպատակով։ U47-ը, ինչպես Եվրոմիության ֆինանսավորմամբ իրականացվող բոլոր ծրագրերը, առաջնահերթություն է տալիս երկարաժամկետ ազդեցության կարևորությանը, ինչը նշանակում է նաև շահառուների տեսական և գործնական գիտելիքների և հմտությունների զարգացման։ Այսպիսով, U47 ծրագրի շրջանակներում ցուցադրական բոլոր աշխատանքներն ուղեկցվում են համապատասխան դասընթացներով, սեմինարներով և փորձի տարածման և գիտելիքների կասկադավորման ջանքերով։ Գրեթե բոլոր գործունեության համար պատրաստվում են կարճ ուղեցույցներ, գրքույկներ, համապատասխան տեղեկատվությամբ թրուցիկներ։ Դասընթացներն իրականացվում են գյուղատնտեսական աշխատանքներին զուգահեռ։ Գեղարքունիքի մարզի 3 համայնքներում 22 ֆերմերների համար փորձարկվեց կարտոֆիլի և կաղամբի ավանդական ինտենսիվ մշակության անցումը օրգանական նորարարական մշակման ծրագրի։ Ծրագրի հիմնական նպատակն է կենսական նշանակության մշակաբույսերի աճեցման համար անցում կատարել հանքային պարարտանյութերի և քիմիկատների օգտագործումից դեպի շրջակա միջավայրի համար առավել ընդունելի օրգանական պարարտանյութերի և բնական հանքային բարելավիճների։ Նոր տեխնոլոգիան թույլ է տալիս ստանալ հավելյալ բերք, կրճատել ոռոգման ջրի օգտագործման հաճախականությունը, կանխել միջավայրի աղտոտումը և ստանալ առողջ բերք։ Ծրագրի Վարդենիկ համայնքի շահառուներից մեկը, չնայած այս տարվա երաշտային եղանակային պայմաններին, կարողացել է ստանալ 40%-ով հավելյալ բերք։ Ավանդական եղանակով մշակվող համադրելի տարածքներից բերքը կազմել է 15-ից 25 տոննա 1 հեկտարից, մինչդեռ այս դեպքում այն կազմել է 37 տոննա 1 հեկտարից։ Բացի բերքի հավելումից 2 անգամ քիչ ոռոգման ջուր է օգտագործվել, խնայելով 1200 խորանարդ մետր ջուր։ Բացի բերքի հավելումից 2 անգամ քիչ ոռոգման ջուր է օգտագործվել։ Կարևոր է նշել նաև, որ կարտոֆիլի ստացված բերքի մեջ նիտրատների քանակը բավականին ցածր է նորմայից, ինչն ապահովել է առողջ, ավելի ապրանքային և համային որակյալ հատկանիշներով օժտված բերք։ Արդյունքում ապահովվել է ֆերմերի սոցիալ-տնտեսական վիճակի էական բարելավում և մաքուր շրջակա միջավայր։
Բրոկոլի մշակած վարդենիկցիների համար տարին եկամտաբեր եղավ, սա պայմանավորված էր այս տարի գյուղ մթերքի համեմատաբար բարձր գներով։ Մի մասի բերքը մենք մթերեցինք, վաճառեցինք, մի մասը հենց իրենք ինքնուրույն տարան վաճառեցին։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այս տարի բրոկոլի մշակեցին, բոլորը շահույթով դուրս եկան, ամբողջությամբ արտուշը տվել է եւ իր ուրեմն թունաքիմիկատներով, խորհրդատվությամբ, մյուս պարագաներով սկսած բահից ամեն ինչով ապովել է մեզ եւ ամենակարևորը սպառման հարցով, որ սատար կանգնեց եւ կարողացանք մեր այդ փոքրիկ քանակները վաճառել։ Մոտավորապես տոննա 200 կիլոյի չափ ես ունեցել եմ բերք։ Ну, միջինը մի հատը տվել է 700 գրամի չափով, այսպես ասենք, 4 կշիռի չափով, որը շուկայում վաճառել ենք շուրջ 400 դրամով, ну 350-ով ենք վաճառել, բայց հիմնական մասը 400-ով։ Եվ բավականին տպավորիչ էր բերքը։ Ну, այսպես ասեմ, որպեսզի պատկերավոր լինի, այս տարվա 400 քառակուսից ստացել եմ այնքան եկամուտ, ինչքան անցյալ տարի 2000 քառակուսից էի ստացել։ 5 անգամ անցյալ տարվա համեմատ եկամուտը աճ։ Ճիշտն ասած, ծանոթ չէինք, էլի 2 տարի առաջ արտուշն ասեր մեր տվե ինձի, ես ինձ համար ցանել եմ, աճացրել եմ ընտանիքիս համար, սրա նրան լավ չնեմ արել։ Մտավախությունը մենակ իրացնելն է, օրինակ ես իմ համար իրացման խնդիրը կար, բրոկոլին նենց է, որ կաղամբի պես չէ, հենց ժամանակն եկա, որ չիրացրիր, ինքը արդեն դառնում է անասնակեր։ Բրոկոլիի մշակման այս գործով փորձարվեց արտադրել ոչ միայն ապրանքային լավ տեսքով, այլ նաև օրգանապես մաքուր գյուղմթերք, նվազագույնի հասցրինք քիմիական պարարտանյութերի, բուժանյութերի եւ այլ թունաքիմիկատների օգտագործումը, հավաստիացնում է Արտուշ Խաչատրյանը։ Այսինքն մենք կարելի ասել այդ 30 ընտանիքի հետ միասին բացառապես մաքուր, էկոլոգիապես մաքուր օրգանիկ արտադրություն ենք տվել, բայց քանի որ չունենք օրգանական սերտիֆիկատ, որը իրանից ահագին էտապներ է պահանջում, մոտ 3 տարի պետք է անցնես անցումային փուլը գյուղատնտեսության համար։ Բայց մենք մշակել ենք ու մեր սպառողները, բոլոր այն մարդիկ, ովքեր հենց մեր բերքն են սպառել, թե սուպերմարկետներից, թե բանջարեղենի խանութներից, օգտագործել են բացառապես մաքուր սնունդ։ Բրոկոլիի նախ սատիլները, ապա նաև բերքը հաջողությամբ իրացնելուց անմիջապես հետո Արտուշը ձեռնամուխ է լինում ջերմոցում վարունգ մշակելուն։ Թեև վարունգի մշակումը գյուղում նորություն չէր, սակայն մեծ քանակությամբ դեռ չէր մշակվել։ Մենք սովոր ենք, որ հողի տակից ինչ-որ բան քանդենք, անենք, դա կարտոֆիլն է, բայց հիմա մենք փորձում ենք նաև հողի վերևից ու ավելի բարձր-բարձր, sense բարձրանում է, չէ՞, վարունգը, վերևից բերք հավաքել։ Ինչի համար որոշեցի ջերմոցում սացիլներից հետո վարունգ աճացնել։ Իհարկե ես միշտ հարց ու փորձ եմ անում, խորհուրդներ եմ հարցնում այն մարդկանցից, ովքեր որ մշակում են, ուզում էի լոլիկ աճացնել, ասեցին, եթե դու ուզում ես չջերուցել ջերմոցը, ավելի էժան բերք ստանաս, ուրեմն պետքա վարունգ, որովհետև վարունգը շատ կարճ ժամանակում է բերք տալիս, 40-47 օրվա ընթացքում արդեն առաջին բերքը տալիս է վարունգը։ Առաջին անգամ եմ վարունգ մշակում իմ ջերմոցում, փոքր ջերմոցում մշակել եմ տան համար, բայց վաճարքի համար առաջին անգամ եմ մշակում, մշակում եմ իմ բոլոր ծանոթների, ընկերների խորհրդով, իրենք են ինձ ուղղորդում, թե ոնց մշակեմ, պետքա սովորել անձամբ մշակել, հնարավոր է մի բան էլ ձախողես, բայց արդեն դա քեզ համար ոնց որ դպրոց է, դու անցնում ես։ Որպես գյուղատնտեսական արտադրանք վարունգ մշակելը պատահական չէր որոշվել։ Հողագործը խորտակցել էր գործին տեղյակ մարդկանց հետ, ծանր ու թեթևարել ոչ միայն մշակաբույսի ընտրությունը, այլև դրա մշակման բարդություններն ու հնարավոր խնդիրները։ Բայց նաև պետք է հաշվի առնենք, որ մեր մոտ ձմեռները երկար են, բայց արևային օրերն են շատ։ Եթե մեր տարածաշրջանում ձմեռային օրերը երկար են, բայց ամբողջ ցերեկները արևային են, իսկ ասենք օրինակ Արարատյան դաշտավայրում կարող է ամբողջ ծմերը մառախուղ լինի, ու իրենք գիշեր ցերեկ պետքա ջերուցեն, իսկ մենք ցերեկները կարանք չջերուցենք, օրինակ հենց արևը հելավ ջերմոցի մեջ արդեն մինչև 25 աստիճան բարձրանում է։
եթե լոլիկ մշակեինք, արդեն լոլիկի բերքը կլիներ, կհասներ, ասենք, սեպտեմբերի վերջ, ու մենք արդեն ստիված պետքա ջերմոցը սկսեինք ջերուցել։ Բայց վարունգը արագ եղավ, վարունգը էլի հիմա նորմալ գին ունի, շուկայում մեծածախ գինը այս պահին 150-ից 200 դրամ է, դե մենք միշտ մեծածախ ենք վաճառում։ Ու նաև սա փորձ է, նաև իմ գյուղացիները շատ են գալիս, շատ են տեսնում, շատ են հետաքրքրվում, նաև փորձ է, որ ջերմոցային տնտեսությունն էլ է աշխատում։ Եթե ես նույն տարածքում, օրինակ ես 300 քառակուսի մետր է իմ ջերմոցը, ես արդեն երկրորդ բերքն եմ ստանում։ Առաջինը սացիլներն էր, մոտ 60,000 սացիլ ստացանք, վաճառեցինք, երկրորդը վարունգն է։ Իսկ ես 300 քառակուսի մետրի վրա, եթե մենք մշակեինք, օրինակ, կարտոֆիլ, մաքսիմում 200,000 դրամ եկամուտ էինք ունենալու։ Ոչ ավանդական մշակաբույսերի քարոզով չի զբաղվում։ Արտուշը գերադասում է սեփական օրինակով ցույց տալ դրանց արդյունավետությունը, օգուտներն ու վնասները։ Ասում է, հաստատ գործող տարբերակ է։ Իր բանջարանոցը հետաքրքրում և մոտիվացնում է նույնիսկ ամենապահպանողական հողագործներին։ 6 տեսակի կաղամբ եմ հիմա մշակում, չինական կաղամբն է, որը դեռ չի ստացվում իմ մոտ, բայց կստացվի մի օր, ինչ-որ նրբություններ կան, կարճօրյա բույս է, պետքա ցերեկները կարճ լինեն, գիշերները երկար լինեն, դա պետքա մշակենք օրինակ վաղ գարնանը կամ ուշ աշնանը, այդպես ինչ-որ բաներ կա։ Ու ասեմ, մշակողներին էլ, որ հարցնում եք, մի տեսակ լիարժեք չեն պատասխանում, մի քիչ այսպիսի տեսակ էլ ունենք մենք, այսպիսինն ենք մենք, էլի, չգիտեմ, գաղտնիքներ չեն ասում, բան, բայց մի օր այդ գաղտնիքները մենք իմանում ենք, բայց մենք բոլորին այդ գաղտնիքները ասում ենք, շռայլում ենք։ Բրյուսելյան կաղամբն է, կալեի երկու տեսակ ունենք, քելն է դա, կալեն, խուճուճ կալեն և գանգուր կալեն և երկար տերևներով կալեն, ռոմանեսկո տեսակի կաղամբն է, կոլրաբին է, որը բողկի նման է, այսինքն կտրում ուտում ենք, ոչ թե կաղամբա տերևա, այլ ինքը ոնց որ բողկ լինի, հողի վրա աճող բողկ, այսպես եմ ես իրան բնութագրում։ Այսինքն այս ամբողջը մարդկանց համար օրինակ է, որ տեսնեն, փորձեն, մշակեն, ու պետք չի, որ իրանց ամբողջ այդ հողը մշակեն ինչ-որ մի բան։ Հատկապես այն մարդիկ, որ մեծ մասշտաբով չեն զբաղվում, ասենք հեկտարներով չեն մշակում, ունեն փոքր հողակտորներ, այդ հողակտորներից կարող են գարնանից սկսած բերք ունենալ վաճառքի։ Բույսեր կան, որ պետք է փոխվի։ Հա, ինչա, գյուղացի ենք, ամբողջ ժողամաս տնում են կարտոշկա, կաղամբ։ Կաղամբն էլ ժամանակը, անցած տարվա կաղամբը բոլոր թափվեց։ Իրացման խնդիր էր։ Տարածաշրջանին ոչ բնորոշ պտուղ բանջարեղեն մշակելուն նպաստում է նաև կլիմայի փոփոխությունը։ Սա նկատել են նորարարություններից և փորձերից չխուսափող հողագործները, անգամ խորհուրդ են տալիս անցնել երաշտադիմաց կուն տեսակների մշակման։ Կլիման մեզ մոտ Գեղարքունիք մարզում կարծես թե գլխի վրա շուռ է եկել։ Մեր ավակ սերունդը, եթե մի պահ կտրվի այսօրվա իրականությունից և գնա ասենք մի քանի տասնյակ տարի հետ, կասի հրաշք է տեղ ունեցել։ Արարատյան դաշտը եկել է Գեղարքունիքի մարզ, որտեվ տեսեք ամեն ինչ աճում է ու լավ որակի է լինում, ընդունենք ծիրանը։ Երբ էր ծիրան եղել, ուրիշ տարիներ հիշում եք, եկեք սովետականության ժամանակ մի հատ հիշենք, դեղցը, պոմիդորը, բիբարը, ասենք այն կարգի, այն որակի է լինում, նաև ես ուզում եմ որակին անդրադառնալ, որ արարատյան դաշտում չի լինում։ Անդրադառնալով Եվրոպական Միության կողմից տարբեր տարիներին ֆինանսավորված ծրագրերին, Արտուշ Խաչատրյանը փաստեց, դրանք ոչ միայն մշակման գործընթացի նորարարություններն են խրախուսում, այլև հնարավորություն են տալիս մթերումներ և վերամշակումներ իրականացնելու։ Այս օրինակ ծրագրեր Արտուշը սկսել է դեռևս 2017 թվականից։ Սկսել է սառնարանային փոքր տնտեսություն հիմնելուց, սարերում աճող բարիքը մթերելուց, վերամշակելուց և վաճառելուց։ Սկզբում վաճառում էինք սուպերմարկետներին, պատմում է հողագործ ձեռնարկատերը։ Այժմ ընդլայնել ենք սպառման շուկան և աշխատում ենք խոշոր վերամշակողների, թեյ արտադրողների և ռեստորանների հետ։ Սա եկամուտ է ապահովում ոչ միայն իր, այլ նաև համագյուղացիների և հարևան գյուղերի արտադրողների համար։ Այժմ նրանք ունեն իրենց բերքը համեմատաբար բարձր գնով իրացնելու հնարավորություն։ Սա էլ իր հերթին նպաստում է հատկապես պտղաբուծության զարգացմանը։ Սա մեր չրի ապարատն է, Եվրամիության կողմից ֆինանսավորված AGBU-ի
հետ միասին ենք մենք ծրագիրը արել։ Օրինակ այստեղ Գարնան Շուշանն է, որ դաշտերից հավաքում է։ Գարնան Շուշանից սկսած մենք մթերում ենք տարբեր սեզոնի տարբեր կաներ, սա վաճառվելու են հիմնականում ձմռան։ Այստեղ բալի է, վիշնյան է, օգտագործվում է հիմնականում մարտ ամսին։ Գարնանից մենք իրան արդեն երբ որ լինում է մթերում ենք, օգտագործվում է մարտ-ապրիլ ամիսներին, խմորեղենների մեջ են օգտագործում, հյութերի մեջ են օգտագործում։ Տեսականին շատ է, այստեղ օրինակ կոկրոշն է, կրիժովնիկը, տարբեր տեսակի կա կրիժովնիկի, կանաչ գույնից սկսած, կարմիր, դեղին գույն, բոլոր տեսակները կա։ Այս ամբողջը մենք երբ որ մեր ձեռնարկությունը ստեղծվեց, համայնքների զարգացումը սոցիալական ձեռնարկության միջոցով ծրագրի շրջանակներում մենք մի սառնարան, ուրեմն ֆինանսավորման մի սառնարան կառուցեցինք, դրան հաջորդող կարծես սենց ժամանակին էր AGB-ն, հայկական բարեգործական ընդհանուր միությունը, մի ծրագիր հայտարարեց մրցույթային, որը կոչվում էր սոցիալական ձեռնարկությունների զարգացման։ Մենք դիմեցինք ու ի ուրախություն մեզ ծրագիրը շահեց ու մենք ձեռք բերեցինք և չրի ապարատ, և սառցարաններ ու նաև կառուցեցինք մեծ չորանոց, որտեղ չորանում է ամբողջ սեզոնին մեր ավելուկը, ուրցը, դաղցը, հատապտուղներ ենք հիմա չորացնում։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ծրագրերի մասին խոսելիս Արտուշ Խաչատրյանը մեկ առանձնահատկություն շեշտեց. այդ ծրագրերը զարգացման հնարավորություն են տալիս ոչ միայն անձամբ իրականացնողներին, այլ նաև գյուղատնտեսության արդյունավետությամբ և արդիականացմամբ հետաքրքրված երկրորդական շահառուներին, ապահովելով նրանց կայուն առաջընթացը ևս։ Եվրամիության ֆինանսավորմամբ մենք ստեղծել ենք ինչ-որ մի բան, ու այդ ինչ-որ մի բանը այդ գործողությունները զարգացել են, այսինքն էտապ-էտապ զարգացել են, մենք չենք սկսել զբաղվել մեկ այլ գործով, այսինքն սկսել ենք այդ մթերումներով, սարերի բարիքներ, դրանից հետո արդեն բացի վայրի բնության բույսերից մենք սկսեցինք արդեն փող դարձնել գյուղացու աճեցրած հատապտուղները, որոնք հիմնականում քիչ են մշակել, այսինքն իրենց տան համար, չոր պահածոներ պատրաստելու համար են միշտ մշակել, ասենք օրինակ հաղարջ կամ ազնվամորի, բայց որ մարդիկ տեսան դա ավելի եկամտաբեր է, սկսեցին շատացնել։ Օրինակ մենք ունենք օրինակներ մեր համայնքում, որ արդեն մեծ քանակությամբ զբաղվում են ազնվամորու մշակմամբ ու նույնիսկ այնքան պահանջարկ կա, որ չեն հասցնում, իրենք են որոշում ումը վաճառեն, իսկ մի ժամանակ չգիտեին ումը վաճառեն, ով կառնի։ Սա իհարկե իմ համար շատ կարևոր փաստ է, որ գյուղացին իր չարչարանքից պետք է եկամուտ ստանա։ Ստացվում է մի այսպիսի բան, որ Եվրամիությունը ահագին մեծ ազդեցություն ունեցավ իր ֆինանսավորմամբ, կոնկրետ մեր համայնքի ու մեր գործունեության վրա։